Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Պապին շատ սիրուն ձևով Իննային իրա տեղը ցույց տվեց», գրում են հեռուստադիտողները։ Ավոյին ջուրը գցելու պահը Էդմոն Դանտեսին հիշեցրեց։ «Կույր աշխարհի» շարունակությունն ա, հեսա մի գյուղացի ծերուկ գետի ափից կգտնի Ավոյին, տուն կտանի, Ավոն հիշողությունը կկորցնի, մի քանի ամիս հետո կհայտնվի, Հունանի վրեժը կլուծի։ Գրիշոն էլ ակամա հանցագործ դառավ։ Լեո, ամեն ինչ տեղն է, մնացել է ամուսնությունը, անլուրջ, անպատասխանատու մարդ։ Պապի, Ավոն վտանգի մեջ ա, դրա համար էլ տագնապի մեջ ես։ Ավոն մեռնողը չի, նա պետք է վրեժ լուծի Հունանից, ուղղակի շատ են ձգձգում, ոնց որ մուկն ու կատու խաղան։ Հունան ջան, դու շատ լավ դերասան ես, շատ եմ սիրում քեզ։ Գրիշոն հորը ամուր գրկել ա ու գոռում ա՝ «Թող, պապ»։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Հեռուստադիտողների մեծ մասը գտնում է, որ Ավոյի մահը սխալ։